Ուրբաթորյա ողջույններ իմ լավ բարեկամներ, իմ փոքրիկ տաղանդավոր նկարիչներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, կախարդական փոստարկղ էջը, ձեզ ողջում քերի մուլտիկնիկը, ձեր սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, մեր լավագույն բարեկամները եւ իհարկե ժամապահ քերին, այնտեղ ցիկրակում է, թե ինչ է ցիկրակում չեմ կարող ասել, ձեր նամակները շատ են սիրելի փոքրիկներ, քիչ հետո կընթերցեմ եւ կցուցադրեմ ձեր ուղարկած նկարները, բայց մի փոքրիկ հայտարարություն Ստեփանավան քաղաքում ապրող, բնակվող փոքրիկների համար։ Ուշադրություն, առաջի անգամ քերի մուլտիկնիկը ապրիլի 27-ին կհայտնվի Ստեփանավան քաղաքում։ Որպեսզի ձեզ հետ միասին անցկացնի վարպետաց դասը, նկարչական դասը, ձեզ հետ միասին կսովորենք նկարել մուլտիպլիկացիոն կերպարներ, ես ձեզ կօգնեմ, թե ինչպես են նկարում եւ այլն եւ այլն։ Դե ապրիլի 27-ին տեղեկությունների համար կարող եք զանգահարել հիմա մեր էկրանի կհայտնվի հեռախոսահամարները 098-456-433 կամ 094-668-115 հեռախոսահամարին։ Դա տեղեկությունների համար, իսկ մենք հանդիպելու ենք ապրիլի 27-ին Բոքոնիկ մանկական սրահում։ Այսքանը։ Անցնենք նամակներին, որովհետև նամակները պետք է ընթերցենք, վերջացնենք, մենանք մուլտ աշխարհ, դիտենք Թոմն ու Ջերին մուլտիպլիկացիոն ֆիլմը։ Գիտեմ, դուք այդ հերոսներին շատ եք սիրում։ Ո՞վ է այս փոքրիկը, Լորու Մասկ, քաղաք Ստեփանավան, այս ձեր մասին էր խոսքը, ինչ Մալկովսկու 1:17, ինչ, գոհար, ինչյան, Ստեպլին, լավ, երևի փոքրիկը իր նամակում ավելի ընթերնելի գրած կլինի, փոքրիկը Ադելյան է 5 տարեկան Ստեփանավանից, բարև քերի մուլտիկնիկ, ես ուզում եմ, որ դուք նկարեք գարնանային քաղաք, շատ լավ բան ես ուզում, բայց քանի որ մենք շատ շուտով այ բնարանին ենք անցնելու, ձեր առաջադրանքները սիրելի փոքրիկներ կկատարենք ամռանը, հա, սպասեք ամռանը, անպայման ձեր առաջադրանքները կկատարեք, տեսեք ինչ գեղեցիկ թեյնիկ է նկարել փոքրիկը, բարձր գնահատելով քո աշխատանքը, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, անցնում հաջորդ ծրարին, օպլա, Պետրոսյան Մարիա, քաղաք Թալին, Սպանդարյան 11, հիմա փոքրիկի ծրարն ու ծրարը բացում ենք, նամակն ու նկարը հանում ենք, նամակը ընթերցում ենք, հետո ցուցադրենք նկարները։ Ողջույն սիրելի քերի մուլտիկնիկ, ես Մարիա Պետրոսյանն եմ, 9 տարեկան, հաճախում եմ Թալինի թիվ 2-րդ դպրոց, հաճույքով դիտում եմ ձեր բոլոր հաղորդումը եւ նկարում ձեզ հետ միասին, խնդրում եմ, որ դուք նկարեք մուլտիպլիկացիոն վարդ, նվեր միամսյակի կապակցությամբ բոլոր մայրերի եւ տատիկների համար, շնորհակալություն նախապես ընթերցելու համար, նամակս, հիմա փոքրիկի նկարները կցուցադրեմ, այն բոլոր նկարները, աղջիկս, որ քերի մուլտիկնիկը սովորեց մեզ, այս ամիս նվիրում ենք բոլոր մայրիկներին և տատիկներին, Բոքոնիկին է նկարել, ահա այն, ինչ այլոց ասեմ, մեր նկարչական դասը լինելու է Բոքոնիկ մանկական սրահում, այսպես, գնդակ Բոքոնիկ է սա, հայկական դրոշով, եթե տեսնում եք գլխարկի վրա հայկական դրոշն է, բայց գեղեցիկ երևակայությամբ, տեսեք ինչ շոգ է քարշը նկարել, մուլտիպլիկացիոն, գեղեցիկ, շատ դուր է գալիս ինձ քո նկարները, եւ ահա մուրճը, երբևէ այսպեսի հերոս չէի տեսել, մուրճ նկարիչը, զարմանում եմ այս փոքրիկների երևակայության համար, հենց դրա համար է, որ ուղարկում եմ կախարդական փոստարկղ, բարձր գնահատելով քո աշխատանքը, հաջորդ ծրարը Մանե Մուրադյան, Լոռու Մարս, Հաղպատ գյուղ, փողոց 2, տուն 13, այսպես հանում ենք նամակը, ուր է նամակը, ահա, բարև իմ շատ սիրելի քերի մուլտիկնիկ, ես ապրում եմ Հաղպատ գյուղում, ես 7 տարեկան եմ, ուզում եմ, որ դուք նկարեք ինչ-որ մեկը նկարեք, ահա, ես ուզում եմ, որ դուք այս նկարներից, որ ինքը ուղարկել է, ինչ-որ մեկը նկարենք, հա, Սիրեն, ուրեմն, ով է փոքրիկը, սրտիկի վրա գրվել է, Իրեն Պարոնյան, Պարանյան,
դրարի վրա ինչ է գրված։ Մանե Մուրադյան, հա, բայց Իրեն Պարանյան։ Կարծում եմ, մի փոքր ոչ ընթերնելի է գրված, բայց ոչինչ։ Տեսեք ինչ գեղեցիկ հերոսներ են նկարել։ Մի փոքր խնդրանք, սիրելի փոքրիկներ, ձեր նկարները նկարչական թղթիկների վրա նկարեք, որպեսզի ավելի գեղեցիկ երևա։ Այս նկարչական թղթիկի վրա է նկարված։ Տեսեք ինչ լավ պարզ հետաքրքիր երևում է, հա, Քերի։ Քերին կասկածում եմ, ասում եմ, չգիտեմ, լավ է երևում, ոչինչ, կարելի է։ Ես կասեմ փոքրիկները, որպեսզի նամակ գրեն քեզ։ Եթե իրենց նկարները լավ չի երևա, իմացիր, որ մեղավորներ ենք փնտրելու Քերի։ Հա, ասում եմ, լավ է։ Տեսնում եք, երբ որ ազդում ես մարդու վրա, սկսում է արդեն լավ աշխատել։ Սա ինչ է, թեյնիկ, բայց փոքրիկ թեյնիկ, տեսեք, ամբողջ թղթիկի վրա։ Ես բարձր եմ գնահատում քո աշխատանքները, տես, բայց ուզում եմ, որ դու սրանից հետո նկարես միայն ու միայն նկարչական թղթի վրա, այսպես։ Օպ, ուղարկեցի կախարդական փոստարկղ, մնաց մի քանիսը, մի քանիսը, ռարարամ, այս մեծ ծրարի տանում ենք նամակն ու նկարները, Արարատի մարս հնաբերդ համայնքի ՀՀ Շիրազի փողոցի 7-րդ տան բնակիչ Գևորգ Արայիկի Հակոբյանից։ Ու, տեսեք ինչ նամակ է գրել։ Բարև, նորից ես եմ, Գևորգը, սիրելի մուլտիկնիկ Քերի։ Բարև, Գևորգ ջան, Գարունը ուրախություն է պարգևում բոլորիս։ Այսօր ուղարկել եմ իմ վերջին աշխատանքներից, կարծում եմ, որ կցուցադրեք և ձեր գնահատականը կտաք իմ նկարներին։ Շնորհակալություն ձեզ մուլտիկնիկ հաղորդաշարին և հաղորդաշարի անդամներին, Քերի, դա քեզ էլ է վերաբերվում։ Սիրով, Գևորգ Հակոբյան։ Նա այստեղ գրել է իր նկարների վերնագրերը, ընթերցեմ, հետո նկարները ցուցադրեմ։ Պեպեն և իր ընտանիքը, ծաղկած ծառ, գարնանային տրամադրություն, գազանանոց ծովափին, Աֆրիկայի հսկա կակտուսները, թրչող սիրտը, Մաշան և Արչը։ Շուտով կդառնամ 6 տարեկան, այսպես է գրում։ Ահա, հիմա հերթով տեսեք 6 տարեկանի համար ինչ գեղեցիկ է նկարել։ Ոնց է երևում, Քերի։ Ասում ես շատ լավ։ Օ, գունեղ հետաքրքիր նկարներ են։ Շատ բարձր եմ գնահատում, տեսեք, մանկական երևակայությամբ նկարված հերոսներ, տնակներ, սա երևի գազանանոցն է, կենդանաբանական այգին, ծովափին, այսպես փղիկը և կակտուսները, այս էլ սրտիկը, վերջ, վերջ, այս էլ աչուկը, վերջ։ Բարձր գնահատելով, քանի որ դու շատ փոքրիկ ես, այսպիսի գեղեցիկ նկարներ ես նկարում, այն ուղարկում եմ կախարդական հոստարկղ, թող մուլտ աշխարհի հերոսներն էլ տեսնեն և զարմանան, թե ինչ լավ ես նկարում։ Կոտայքի մարս, գյուղ Մայակովսկի, Հ. Հովանիսյանի անվան միջնակարգ դպրոցի 5-րդ դասարանի Աշակեր Զուռնաջյան Վանիկ, իմ ջալոց, ասեմ, սիրելի փոքրիկներ, ես շատ եմ ոգևորվում, երբ որ մեր փոքրիկների անուններն ու ազգանունները շատ հայկական են լինում, այս Զուռնաջյան, ինձ շատ է դուր գալիս, ինչ է գրում փոքրիկը։ Բարև ձեզ Քերի մուլտիկնիկ, ես ուշի ուշով հետևում եմ ձեր հաղորդումներին և ինձ շատ է դուր եկել ձեր նկարած մուլտիպլիկացիոն նկարներ, ապրես դու։ Մասնավորապես ձեր գծած գծերը, որոնք արվում են առանց ինջումների, դե ես էլ եմ, մեկ-մեկը ծուր գծիկներ անում եմ, բայց մի հանգստացեք, դուք կարող եք այդ ծուր գծիկները մաքրել և նկարել այնպես, ինչպես պետք է։ Այսպես ասած, մի հարվածով գեղեցիկ նկարներ։ Ես եւս ուզում եմ, երևի թե, որպեսզի ձեզ նման նկարիչ դառնամ և ուրախացնեմ ինձնից փոքրերին։ Ինչու՞ չէ, նաև սովորեցնեմ։ Այս նկարածները սուղարկում եմ, եթե ձեր կողմից հավանության արժանանան, դա ինձ համար մեծ ուրախություն է, նաև պատիվ։ Ձեր մշտական ունկդիր, Վանիկ Զուռնաջյան 10 տարեկան։ Տեսեք ինչ գեղեցիկ է նկարել Զուռնաջյանը։ Ոսկե ձկնիկը։ Այսպես, շատ լավ ես նկարել։ Մարդն ու դինոզավրը, երևի թե կամ վիշապը, այսպես վերնագրենք, ապրես դու։ Ինչ գունեղ ես նկարել մեր այս գունեղ թութակներին, ինչ կա քաղաղը, ապա տեսեք, ինչ կերպարով, ինչ հետաքրքիր հայացքով, ճիշտ է, ես շտապում եմ, որպեսզի մնացած նամակներն էլ ընթերցեն, ուղղակի չէի կարող կանգ չառնել այս նկարների վրա, շատ բարձր եմ գնահատում, գնում եմ, այսպես, ուղարկեցինք կախարդական փոստարկղ, եւս երկու ծրար և վերջ, Քերի, և վերջ, ով է որտեղից է, ասեն ուր է, ինչիան, Դավայան, Նարին է, քաղաքարթիկ, այստեղ հասցեն փողոց 4 բնակարան 9, ինչ ունենք, նամակը մնաց ծրարի մեջ, արի արի այստեղ, այսպես,
ընթերցենք նամակը, սիրելի փոքրիկներ։ Այսինչ գերեցիկ ձեռագիր է, եթե քո ձեռագիրն է, բարձր եմ գնահատում։ Բարև քեռի մուլտիկնիկ, ես Նանե Չոպիկյանն եմ, Արտիկ քաղաքից 6 տարեկան։ Սիրում եմ ձեր հաղորդումը եւ միշտ դիտում եմ եղբորս Վահագի հետ։ Ձեզ եմ ուղարկում իմ մի քանի նկար եւ գուզենայի, որ բոլորը ցույց տայիք ձեր եթերով։ Ուզում եմ, որ դուք սովորեցնեք նկարել Վինի Թուխին կամ Կարսոնին։ Դե Ամրանը դա անպայման կկատարենք, ու վերջում էլ ուզում եմ ձեր եթերից բարևեմ իմ քույրիկներ՝ Սահագանուշին, Նարեին ու եղբայրներ Սերգեյին ու Տիգրանին, մաղթելով նրանց բարի վերադարձ հեռավոր Տաճկաստանից։ Շնորհակալ եմ, որ կարդացիք նամակը։ Իսկ հիմա ցուցադրելու ենք քո աշխատանքները։ Տեսեք ինչ մուլտիպլիկացիոն ծիծաղելի հերոս է նկարել։ Բոլորն էլ այսպիսի ատամներ ունեն, նույնիսկ արևը։ Ամպիկներ են կամ, երևի թե թիթեռնիկներ են, դեռ թիթեռնիկ չդարձած հերոսներ են, սա էլ գեղեցիկ է։ Գիտես ինձ շատ է դուր գալիս քո գունեղ աշխարը։ Մուլտիպլիկացիոն քո երևակայությամբ հերոսները, տեսեք ինչ լավն է արջուկը։ Փուչիկներով արջուկը, այնտեղ ով է տղան եւ աղջիկը։ Եվ սա ինչ է, կերած խմած ինչ որ մի հերոս։ Ապրես դու։ Վերջ։ Վերջին ծրարը մնաց քերի, քերին ասում է 2 րոպե է մնացել, մենք վերջին ծրարն էլ կընթերցենք քերի։ Ու արդեն մեր նկարների սենյակում շատ քիչ ծրարներ կմնան, էլի մենք օրքատորերը կընթերցենք։ Արմավիր քաղաք 1149, Արացյան 41 տուն, Հովսեփյան սոս։ Սոս, հիմա քո նամակն ենք ընթերցելու, Սոս ջան, նամակ։ Փոքրիկ արփից, յո։ Երևի հայրիկն է սոսը։ Բայց էլի քերի մուլտիկնիկ, ես ուզում եմ, որ դու կարդաս իմ նամակը, հիմա կարդում եմ։ Ես քեզ շատ եմ սիրում եւ ուզում եմ, որ ինձ համար մուլտ հերոսուհի նկարես, օրինակ Էլիզային, եթե իհարկե դժվար չէ։ Դու տեսա՞ր իմ նկարած նկարները, հավանեցիր։ Սիրով սպասում եմ քո հաղորդումներին, փոքրիկ արփի։ Արփի, ես քեզ եմ շատ սիրում, դեռ չեմ տեսել, հիմա փոքրիկների հետ հենց հիմա նայելու ենք քո նկարները։ Հովսեփյան արփի 6 տարեկան, սա երևի արքայա դուստր է, մոխրոտիկն է, իսկ սա ով է, երևի ինքն է նկարել փոքրիկը, այո, Մարի, ինչ, ահա, Մայսյան բզեզը, 6 տարեկանի համար շատ լավ է նկարված, եվ նկարել եմ քերի մուլտիկնիկին, ապա, քերի ժամ, ապա, ինչպես է, նման ենք, այո, այսպես ժպտան, քերին եթե ասում է, այո, շատ լավ ես նկարել, ուրեմն ես էլ եմ ասում, քերի մուլտիկնիկին շատ լավ ես նկարել։ Ապրեք ձեր նվերների, առաջադրանքների, նկարների, նամակների համար, նույնիսկ բարեմաղթանքների, այն ուղարկում եմ կախարդական փոստարկղ, սա նվերներ են քերի մուլտիկնիկի համար։ Իսկ հիմա եկավ ժամանակը, որպեսզի ես ձեզ անակնկալ մատուցեմ։ Ես նորից ուզում եմ հիշեցնել Ստեփանավան քաղաքում բնակվող փոքրիկներին, որ ապրիլի 27-ին հանդիպելու ենք Բոքոնիկ մանկական սրահում։ Ապրիլի 27-ին տեղեկությունների համար կարող եք զանգահարել 098-456-433 094-668-115 հեռախոսահամարով։ Տեղի կունենա նկարչական վարպետաց դասեր քերի մուլտիկնիկի հետ, ձեզ հետ կսովորենք նկարել շատ հետաքրքիր մուլտիպլիկացիոն կերպար։ Պատրաստ եք։ Դա ապրիլի 27-ին։ Իսկ հիմա ժամանակն է հրաժեշտի։ Ժամապահ քերին, քերին այսպես են, մուտ աշխարհի ձեզ սիրված հերոսները, մեր լավագույն բարեկամներն ու քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս ձեզ, կհանդիպենք հաջորդ 2 շաբթի։ Այլ բույլ դա։ Ես մեր ա։